Վերջերս սերդողություն կատարած են Պերստին ծնած հավատացյալներու վրայով, թե ինչու դգար գսկան։ Եվ պատասխանները, որ եկած են, գսե 48-100-ը դգար գսկան, որովհետև գիգանքի նպատակ կփնտրեն և այդ նպատակը կգարձեն, որ չեն գրնար այդ նպատակին հասնիլ։ 40-100-ը ձանրապերնված են բարձկերու դակ, և ադոր համար դգար գսկան։ Եվ 31-100 ուրիշներ գյանքի ճնշումներով այնքան ճնշված են, որ դգար գսկան։ Եվ 49-100-ը շատ սպաղած են, և սպաղած լալնուն համար վազվզուկնին իրենց դգար գսկացն է։ Եվ ասի կներկացնեմ մեզի ներկա հոգևորներուն վիճակը, թե որքան հոգնած և ուժասպար են այս օրերուս մեջ, մանավանդ այս անցնող վերջին դարվա մեջ, երբ ամեն բան դակնու վրա եղավ և ավելի ճնշումները շատցան մեր վրա։ Այս բոլորին թիմած մենք գիտենք, որ պետք չէ թուլնանք, դագավին պետք է շարնագենք ծառայել դիրոջ և իր գամքը կատարենք և արդյունապեր գյանքեր վարենք։ Բայց արդյոք ուրտեղ են պիտի գտնենք այս զորությունը, որ պիտի մեզի օգնե, որպեսի մեր գյանքերը արդյունապեր դառնան, productive for him։ Շատ հստակ է, որ ամենքս ալ հոգնած ենք և վերանորոգման պետք ունինք։ Ուրտեղ եմ պիտի գա այս վերանորոգումը, Եսայա 40:20-31 մեզի փանալները գուտա, թե ինչպես կարելի է այս զորությունը ստանալ և վերանորոգվիլ։ Գսե միթե չգիտար կամ չլսեցիր, թե հավդենական Աստված Եհովան երկրի ծայրերուն ստեղծիչը չի հոգնիր ու չի թուլնար։ Անոր իմաստությունը չի քննվիր։ Անիգա է հոգնածին ուժդվողը ու կարողություն չունեցողին շատ զորություն հասցնողը։ Երիտասարդները անգամ պիտի հոգնին ու թուլնան, և ընդիր գդրիչները բոլորովին պիտի ինան, բայց դերոջը ապավինողներուն ուժը պիտի նորոգվի, և անոնք արձիվներու պես թևերով վեր պիտի ելեն, պիտի վազեն ու չթուլնան, պիտի քալեն ու չհոգնին։ Ինչ քեղեցիկ խոսքեր քաչալերության։ Մանկաբարձի աշակերտներ, որոնք դպրոցեն դունգերթային բասով, հրշեջի մեքենա կտեսնեն, fire truck, և այս հրշեջի մեքենային աթորին վրա, առջևի աթորին վրա կտեսնեն շունմը, և բզդիկները կսկսին իրարու հետ խորհրդակցել, թե արդյոք ինչու շունը հրշեջի մեքենային առջևի աթորին վրա նստած է։ Բզդիկներեն մեկը ասավ, այդ շունը կկործածեն, որպեսի ժողովուրդը յետև դանի, երբ որ գրագին հետ այս հրշեջները կպայքարին։ Ուրիշ բզդիկն ասավ, ոչ, անանք չէ ասավ, այդ շունը հոն է, որ իրենց լավ փախտ տա։ Երրորդ բզդիկն ասավ, ոչ, ասավ, այդ շունը հոն է, որպեսի fire hydrant-ները գտնեն, գրագի ճրարները գտնեն։ Եվ հատուկ կենդանիներ կկործածվին ներկայացնելու գյանքի հատկանիշներ։ Եվ այսօր Աստուծո խոսքը մեր առջև գտնե արձիվը զորության նշան, և թե մենք ինչպես գրնանք զորություն ստանալ։ Նախքան արձիվին հասնելուն, այսօր պիտի կենտրոնանամ 10 ուրիշ թռչուններու վրա, որպեսի հասկնանք արձիվին և տարբեր թռչուններուն հատկանիշները, և ավելի հստակ լա, թե ինչու մենք արձիվի պես պետք է ըլանք։ Կուզեմ այս թռչուններուն վրա, որ խոսինք, մեկ բան ուշադրություն ունենք, թե ինչպես այս թռչունները իրենց ըրածներով կամ իրենց հատկություններով կսպարեն իրենց ուժերը, և չեն կործածեր ինչպես պետք է կործածվի, և չեն գրնար զորանալ, զորավոր չեն գրնար ըլալ, որովհետև սխալ բաներու կծառայեն։ Առաջին թռչունը հավն է։
Շատ անգամ թռչունին հավին թռչուն չենք նկատել, որովհետև միշտ կեդիններն է։ Եվ նույնիսկ գշվարինք, թե իրական թռչուն է, ոչ թե ուրիշ գենտաներ ու ընտանիքի գբատկանի։ Այս հավը իր կարողությունները շիտակ կերպով չի կործածել։ Թռչունի ընտանիքին գբատկանի, բայց շատ քիչ կթռչի։ Ընդհանրապես իր թևերը կթոթափե քետնին վրա, կբդդի և հավնոցին մեջը քետնին վրա կփորձե միջատներ և որդեր փնտրել։ Շատերը սիրերներ, հավում պես մենք ալ մեր ձեռքերը կթոթափենք փոխանակ թռչելու, քետնին վրա կթառնանք գլոր-գլոր և դեղմը չենք երթար։ Երբ որ հավը վտանգի առջև գտնվի, կամ դժվարությունը, կամ նեղությունը, ամենաբարձր դեղը, որ գրնա ելել, կետնեն 6 ինչ, այսպես թոթափելով 6 ինչ կրեթե գել է, և քիչ մնա ուժդան է, գրնա սնդուգի վրա կամ հավնոցին վրա դեղը ելել։ Երբ որ սիրելներ այս թևերը կթոթափե, մեկ բան գնե հավը, շատ լավ, կետնեն փոշի գհանե և գալդոդե շրջանակնալ։ Եթե մենք սիրելներ հավում պես մեր թևերը պիտի թոթափենք կետնին վրա և դեղը պիտի չերթանք, շատ չանցած պիտի հոգնենք այս կյանքի մեջ։ Ինչ է այս թևերը թոթափելը հավուն, մարմնի գործերը գադարելն է։ Մարմնի գործերը, որ աշխարհի հետ կապունին։ Որքան ունենք, այնքան ավելին կանելու և երբեք չենք դեղ հասնիր, պարզապես մեզի գողոքնեցնեն և գթուցնեն։ Կարևոր ուրիշ բանն է հավուն մասին, որ հավը գսիրե իր վիճակը, միջակ ըլլալ, չուզեր ավելի լավը ըլլալ։ Քիչ մը միշտ թռչուններում փախտադմամբ քեր է, և ձույլ է, և քեդինը փորելով գախորժի և այդպես կոհ է ինքիր կյանքեն։ Ընդհանրապես հավերը ծանգաբադի մեջ ծանգաբադված դեղմը գաբրին, և ադովալ կոհեն, երբեք չեն մտածեր դուրս ելելու մասին։ Երբ որ փոթորիկը կա, առաջին բանը որ գնեն հավերը, հավնոցին ներսը կմտնեն, իրարուքով գավակվին և կփորձեն պաշտպանվել իրենք իրարքով ըլլալով։ Եվ ասիկա գծություն է հավուն վախկոտ ըլլալը։ Ադոր համար անգլերենով, եթե մեկում վախկոտ պիտսեն, chicken գսեն, chickened out գսեն։ Եվ այս տեսակ է այն հավատացյալները, որ գաբրին հավումը կյանքին պես։ Եթե այսօր թունքեզի գսկաս, որ հավու կյանք է աբրածըց, աղոթե դերոչը, որպեսի քեզի ազատե անգել։ Երկրորդ թռչունը, որ ունիմ այստեղը, կուկուբարու, որ հայերենը չի գա ասոր, որովհետև Ավստրալիայի մեջ կգտնվի միան, այս թռչունը շատ բարձր կգանչե և իր գանչունը խնդալու պես է, խնդալու ցայնի պես է։ Այս թռչունը կներկայացնեն քրիստոնյաներ, որոնք կխորին, թե կյանքը մեծ խնջույք մնե և մեծ գադակ մնե, և երբեք լուրջի չեն առներ իրենց կյանքը։ Այս տեսակի քրիստոնյաներ ձաղրածուի պես են, կլաուն, որոնք աստեղ անդեղ երթան պարզապես զվարճանալու և զվարճացնելու, իրենց կյանքի մեջ ուրիշ նպատակ չի գա։ Եվ սկայնություն չունին, գցացնեն ասոր, կգողքրդեն միսին վրա, բայց երբեք չեն սկացվիր, որ սխալ փամը գնեն, գցացնեն մեկումը։ Սիրերներ, մենք պետք է ըլլանք սկայուն հավատացյալներ, ինչպես Հիսուս կսե, խիղճը շարժեցավ,
Հիսուս կտարադ էր, և պետք է միշտ նայինք մեր շուրջներուն, ըսկայն ու լալու անոնց պետք էրուն։ Երորդ թրջունը, անկղ թրջուն է, որ վալչր, անկներնով վալչր գսեն, այս թրջունը աղպագեր թրջումն է, և գհարցագի ողջ գենթանիներու վրա, և անոնց գուդե։ Ընդհանրապես մեռած մարմիններ գուդե, մեռած գենթանիներ գտնե և անոնցմով կսնուցամբի։ Այս թրջունը աղդոտ կյանք կսիրե։ Ամեն բան, որ աբագանած է, ամեն բան, որ հոդած է, ամեն բան, որ փդած է։ Եվ գան գարկմը քրիստոնյաներ, որ այս տեսակ կյանքեր գաբրին, գուքան եկեղեցի, գպերեն իրենց սուրբիքները, բայց իրենց կյանքին միս գոմը գաբված են այն բաներուն, որ աղդոդություն են։ Միշտ ժամանակ կանցնեն քեշ մարդոց հետ, և այս տեսակ հավատացյալներ երբեք չեն գնար դերոճմով զորանալ։ Չորրորդ տեսակի թրջունը թութակն է, parrot։ Այս տեսակի հավատացյալները միայն խոսողներ են Աստուծո թագավորության մեջ։ Իրենք իրենց առաջնագարկ գտասեն, խոսելու շատ խոսք ունին, շատ լավ գխոսին, բայց երբ որ ապրելու կա, այդ կյանքը չերևիր։ Ամեն բան, որ սորված են, թութակներու պես, գրտնելով, ուրիշներու նսած գրտնելով, այնպես սորված են։ Ինչ որ գնեն, գնեն, որովհետև տեսած են, որ ուրիշները գնեն, առանց գիտնալու անոր իմաստը։ Եվ թութակե քրիստոնյան ունի մտքի գիտությունը, բայց ոչ սրդի գիտությունը։ Միան ցայն են, և երբեք խոր չի գա։ Հինգերորդ թրջունը գգուն է։ Այս թրջունը երբեք չի սիրեր աշխատին։ Միշտ գոգտվի ուրիշներուն ունեցած են։ Նույնիսկ իր պույնը չի սիրեր շինել, ինք իրեն պույն չի շիներ, գկործած է ուրիշ թրջուններու պույները։ Եվ երբ որ հավգիտը գած է, իր ծակուկներուն հոգ չի դանիր, գծկե որ ուրիշները հոգ տանին։ Եվ շալ անգամ հոգ չեն դարվիր։ Եվ այսօր սիրեներ, այս տեսակ հոգևորներ ալ գան եկեղեցի մեջ, որ գուզեն միան օգտվիլ, պարզապես օգուտ քաղեն եկեղեցի են, և իրենք չեն ուզեր ոչ երբով նվիրվիլ և կործ մգադարել Աստուծո թագավորության համար։ Վեցերորդ թրջունը սիրամարկն է, պիկակ։ Սիրամարկը ֆլեշի գենթանի մն է, երբ որ թևերը պանա, ամեն մարդ կզմայլի, և գսիրեց սիրամարկը ինքսինք ծծնել։ Եվ այս տեսակի քրիստոնյաները սիրելներ պարասեր են, աշխարասեր են և լեցուն են հբարդությունով։ Շատ կսիրեն իրենք իրենց անձերը, երբ շատ դպավորված են իրենք իրենց մով, և միշտ քերատաս կնգատեն իրենք իրենց։ Կսիրեն իրենց պաները ծծունել, լադիգա իրենց հակուստը, ինքնաշարժը, ոսկեղենը, ինչ որ է, բայց պամը չեն ըներ ուրիշներուն հասնելու կամ օգնելու։ Մեծ դժվարություն ունին եսի, և գսիրվին միան շոյվիլ։ Ինքնագետրոն քրիստոնյաներ են այս հավատացյալները։ Եթե այսօր այս թագարտի մեջ ընկած ենք, մենք մեզի այս հարցում արցնենք, որ կարնանք դուրս ելնել այս վիճակեն։ Ինչ գնեմ ես արդյոք ուրիշներուն, պետքերուն հասնելու։ Յոթերորդ թրջունը փորահավն է, the pelican։ Կգարձվի, որ երբ որ գնայիս Աստուծուն, երկու փոր ունի։ Ընդհանրապես երջանիկ այս թրջունը
միշտ ձերած, այսին, ձեր դպավորությունը գծկե, այսինքն, միշտ թրջուններ ավելի էլեգնտ, ավելի կեղեցիկ են, այս թրջունը կիչ մնը, այսանք, ձերի թիպ ունի. Եվ գբդդի այս թրջունը ինչ որը լա գուդե, պոր ինչ կա գլեցն է. Եվ այսօր քրիստոնյաներ ական, որ այսպես ախորժակ ունին ամեն բանի, բացի Աստծո խոսքին։ Եվ կգերագրեն իրենք իրենց աշխարհի գերագույններով։ Եվ այս տեսակ հավատացյալներ անկարելի է, որ հոգևոր հսկաներ լինեն։ Ութերորդը ակրաբն է, այս ակրաբն էլ աղդոտ կենդանի մն է, և միշտ ուրիշ կենդանիներու ցակերը գուդե, անոնց յետևեն գերտա, կպզկտե և կմերցնե։ Այսիկա գծուցնե քրիստոնյաներ, որոնք երբեք զգուշ չեն, թե որուն վնաս կասցնեն։ Եվ մինչև այն ադեմ, որ իրենք իրենց ուզածին հասնին, իրենք իրենց կշտացնեն, ուրախ են, ատկևերջ պամը իրենց համար նույթ չէ։ Եվ վերջին թրջունը ջնջրուկն է, իներորդ թրջունը ջնջրուկն է, և ջնջրուկները ընդհանրապես անվնաս են։ Բանիմը վնաս չեն ասցներ, գծատ կրդեն, կետնի վրա գծատ կրդեն, հոստեղ են հոն, կիչ մգտրջին, և ետ կիչնեն, ծայներ գհանեն, իրենց ծայներ աճաբալ հաջելի ծայներ չեն, բայց ծայն գհանեն, ծայն մգանեն։ Եվ այս քրիստոնյաները անոնք են, որ եկեղեցի է եկեղեցի գծատ կրդեն, և դեղ մնալ հանկիս չեն կտներ, երբեք չեն աջիր, պամը չունի նսելիք, միան ծայներ գհանեն և ուշատություն գուզեն կրավել։ Եվ վերջին թրջունը այսօր թեղծանիկն է, կնարի, որ շատ կեղեցիկ է, շատ լավ գերք է, բայց դժվարություն ունի այս թեղծանիկը։ Ընդհանրապես վանդակի մեջ կլա, ընդանի թրջում մնե, բայց վանդակի մեջ կաբրի, երբեք իր ծրելու հատկությունը չի կործած էր, որով էդև միշտ վանդակին ծողուններով պատված էր, և անգետ թուրս չել էր։ Եվ այս թրջունը կոհ է իր վիճակեն, այսպես կաբրի, գերք է սոխագի պես, գերք է անուշ ծայներ գան է, բայց երբեք թրջուն չէ եղած, չէ թրծած, միշտ վանդակի մեջ կմնա։ Եվ այս վանդակը գրնա մեր գրոնական ավանդությունները լալ, մեր նվաստ սկալը, մեր անապահովությունները, և շատեր կան այսօր այդ վիճակներու մեջ շատ հանկիստ կսկան, և երբեք դեղմը չեն ասնիր։ Այս թեղծանիկները գաբրին և գմերնին վանդակի մեջ։ Եվ այսօր պիտի չասնինք արձիվին, բայց կուզեմ հոս վերջացնել, և կոնե այս եղածներեն կարևոր թասեր առնել։ Այս դասը դեսագի թրջունները, որ շեշտեցինք այստեղը, ամենալ հատկություններ ունին, պաներմը ունին, բայց իրենց գարելիության, որ պետք է թրջին, չեն հասնիր։ Եթե մենք սիրելներ, ուզենք զորավորը լալ դերոչմով, պետք է արձիվին պես մեր կարևորագույն հատկանիշը հատկություն ունենանք, որ թրջիլ է բարձրերը։ Եվ դերը գամի, եթե քալ գիրագի արիտ դա մեզի վերաթարնանք, պիտի տեսնենք, թե ինչպես վեր ելնելն է, վերերը թրջիլն է, որ մեզի զորավոր պիտին է դերոչմով։ Միջ այդ ձեզի գսեմ, այս տասը թրջունները սիրեցեք, բայց իրենց պես մի ըլակ, դերը օրհնե բոլորիդ։